մեծ քաղաքականության մեջ չենք բացառում ոչ մի բան, այն որ Ռուսաստանի Դաշնությունը չի լքել տարածաշրջանը, որքան էլ առաջին տպավորությունը բայց այն միավորները, որոնք եղել են ռուսական վերահսկողության տակ, հիմա ինքնուրույն պետություններ են, չէ՞, չհաշտվել գոնե դրա։ Դե հետ սովետական բոլոր երկրներն է հիմա կարծես բոլորը անկախ են։ Եթե անկախության այդ չափորոշիչը հիմա փորձում ենք համադրել այս վերջի տարիների հետ, հա, ովքեր որ կարողացել են ինչ-որ չափով ռուսական ծիրից դուրս գան, այդ թվում նաև Հայաստանի մասով, էլի վերլուծական, այսպես տարբեր մարդկանց կարծիքների վերլուծականների արդյունքում, հա, այսպես խոսույթներ կան։ Ես ավելի քան վստահ եմ, որ Ռուսաստանը չի ուզում անմնացորդ լինի այս գործընթացներից, ես ավելի քան վստահ եմ, որ Մոսկվայի եւ Վաշինգտոնի միջև կան հետկուլիսային պայմանավորվածություններ, անգամ նույն այդ հարավային Կովկասի տարածաշրջանում իրենց ազդեցության կոդիներ օգտվելու ղեկավարները նոյեմբերի 6-ին գնում են Վաշինգտոն։ Առավել եւս մանավանդ որ միջին միջանցքի մասով միայն Կովկասը չի ամերիկյան հետաքրքրության։ Իհարկե։ Եվ այդտեղ բոլոր միջին միջանցքի տրամաբանության այդ բոլոր երկրները, որոնք այդ տրամաբանության մեջ են, հանդիպում են թե Մոսկվայում, թե Վաշինգտոնում, ես հասկանալ է, չէ, խոսույթ թե ինչի շուրջ է պատասխանել։ Այսինքն Միջին Ասիան էլ պատկերավոր ասած Ռուսաստանի ձեռքից գնում Վաշինգտոնյան պայմանավորվածություն։ Ոչ թե գնում է, դա ես ասացի ազդեցության գոտիների պես մի բան է, այսինքն պայմանավորվածություններ են ձեռք բերվում։ Այ ինչի եմ շեշտում Ռուսաստանը չի ուզում անոնացորդ դառնա, մանավանդ խոսում ենք Մեդաքսի ճանապարհ ասվածից գլոբալ։ Միջին միջանցքը հենց դա է, ու այսօր տարբեր աշխարհակահաղական կենտրոններում հենց հիմա այդ մասով են խոսում, որ երկիրը ինչ տրամաչափով, ինչ մասնակցություն պետք է ունենա։